Թբիլիսի մետրոյի Գոցիրիձե դիդուբե կայարանի բացօթյա հատվածում 70-ամյա տղամարդը ռելսերով տեղաշարժվելիս վրա երթի է ենթարկվել եւ տեղում մահացել։ Թբիլիսիի տրանսպորտային ընկերությունից ասել են, որ մեքենավարը նկատել է տղամարդուն, փորձել արգելակել, սակայն բախումից խուսափել չի հաջողվել։ Կաստրանսգազ գազամատակարարը հանրությանը զգուշացրել է, որ ընկերության անունից անհայտ անձինք քաղաքացիների անձնական տվյալներն են հարցնում։ Ընկերությունը հստակեցրել է, որ այդ զանգերի հետ կապ չունի, հորդորելը չտրամադրել տվյալներ և ահազանգել դեպքերի մասին։ Վրաստանում կենսաթոշակների ավելացում այս տարվա բյուջեով չի նախատեսվել, 2019-ին հնարավոր է ավելացում 20 լարիով։ Արտակարգ իրավիճակների կառավարման ծառայությունն անտարային հրդեհներ մարելու համար նախատեսված մեքենաներ ձեռք կբերի, կծախսի 20 միլիոն լարի։ Վրաստանի մի շարք շրջաններում դեղումները կպահպանվեն նաև առաջիկա օրերին։